Գորիսում գործող թվով 13 կառույցների ներկայացուցիչներ կանան զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամի նախաձեռնությամբ ստորագրեցին փոխմբռնման հուշագիր, նպատակ ունենալով պայքարելու կանանց իրավունքների պաշտպանության համար։ Հայաստանում Եվրոմիության պատվիրակությունը դեսպան Պյոտր Սվիտալսկու գլխավորությամբ ներկա գտնվեց հուշագրի ստորագրման արարողությանը։ Խոսելով կանանց իրավունքների մասին, դեսպանը ընդգծել է. «Դուք չափազանց կարևոր աշխատանք եք կատարում, Եվրամիությունը կառավարության հետ երկխոսություն է վարում։ Մենք համաձայնության ենք եկել կառավարության հետ, որպեսզի նրանք մինչև 2016 թվականի ավարտը վերջնականացնեն ընտանեկան բռնության վերաբերյալ նոր և համապարփակ օրենքի ընդունումը»։ Օրենքի ընդունումը և համակողմանի իրականացումը, ինչպես նաև կոնվենցիայի ստորագրումն ու վավերացումը նշան է, որ Հայաստանը իր քաղաքական կամքն է ցուցաբերում համապատասխան օրենսդրության ընդունման վերաբերյալ, նշել է Պյոտր Սվիտալսկին։ Հուշագիրը վավերացրած կառույցների ներկայացուցիչները ընդգծում են, որ սա կարևոր քայլ է, որպեսզի շահագրգիր կողմերը կանանց աջակցման ուղղորդման մեխանիզմ ունենան և նպաստեն կանանց դերի բարձրացմանը։ Եթե մինչ այս ոլորտում համագործակցություն կամ աշխատանքների կոորդինացում չկար, ապա ծրագիրը հնարավորություն տվեց կազմակերպություններին համատեղ, ովքեր որ ունեն իրենց աշխատանքներում շփում մեր թիրախմբի հետ, համակարգել իրենց աշխատանքները և ավելի արդյունավետ դարձնել մատուցվող ծառայությունները։ Մեր խմբի նպատակն է աջակցել տարածաշրջանում կանանց իրավունքների պաշտպանությանը։ Նպատակը նաև բարձրացնել կանանց տնտեսական հզորությունը, նրանց կարևորելով, իրենց դերը բարձրացնելով ընտանիքում և հասարակության մեջ, ազատելով բռնություններից։ Նախաձեռնությունը իրականացվել է գենդերային հավասարության և սեռով պայմանավորված բռնություն վերապրողների իրավունքների խթանում Հայաստանի ծրագրի շրջանակներում։ Այն իրականացվում է Միացյալ Թագավորությունում Մերձավոր Արևելքի հիմնադրամի Գեղարքունիքի առևտրարդյունաբերական պալատի կողմից, Սյունիքի մարզում գործընկեր կազմակերպությունը Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամն է։ Ծրագրի շրջանակներում Սյունիքի մարզից 15 կանայք սեփական բիզնեսը սկսելու հնարավորություն են ստացել՝ բարձահարդարում, սեղանի ձևավորում, կարի արտադրություն, չրերի պատրաստում, ամենատարբեր մտահղացումները իրականություն դարձնելու հնարավորությունը կանանց շրջանում ոչ միայն սեփական բիզնեսը սկսելու, նաև բարձր ինքնագնահատական ունենալու հիմքեր է ստեղծել։ Կարծում եմ հաջողությունը հենց կանանց մոտ փոփոխություն առաջացնելու մեջ է կայանում, այսինքն այստեղ կարող ենք փաստել, որ ոչ միայն նյութական աջակցության մասին է, որ կանայք տնտեսական հնարավորություններ են ստանում և տնտեսապես հզորանում են, կայանում են, ավելացնում են իրենց եկամուտը, այլ նաև նրանց մոտ ոչ նյութական փոփոխություններ են տեղի ունենում, մասնավորապես ինքնավստահության բարձրացում, որոշումների կայացման ավելի զարգացում և ընդհանրապես իրենց դերի կարևորում, ինչը շատ կարևոր է նաև տնտեսական առումով։ Ծրագրի առաջին փուլում ներգրաված բոլոր շահառուները հաջողությամբ իրականացնում են իրենց գործարար գաղափարները։ Մեկնարկել է նաև երկրորդ փուլը, նախատեսվում է աջակցություն 20 կանանց։